Դա սամանադրության վստակ սահմանված է, ընտրվելուց հետո անմիջապես երևի կազմակերպվի իմ երթման արարողությունը, այդ պայցել ես կստանձնեմ։ Իսկ անդամի դրությունից հետո անմիջապես, այսինքն պետք է ես լիազորությունները կստանձնեմ միայն երթում տալուց հետո, այդպես է սահմանված սամանադրությունը։ Գագիկ Հարությունյանի սամանական դատարանի նախագահի 70 տարին վրանում է մարտի 23-ին։ Դրանից հետո բնական։ Մինչև ապրիլին մենք ունենանք։ Դրանից հետո ի՞նչ ժամկետներ են։ Դրանից հետո մեկ ամսյա ժամկետներ են ստացված գործող սամանակը։ Իմ օրացեք, որ ես իմ իրավական գործունեությունը սկսել եմ սամանական դատարանում 1996 թվականին։ Ես որպես իրավաբանի մասնագիտությամբ առաջին աշխատել եմ սահմանադրական դատարանում։ Այսինքն ձեր գործը բավարար է։ Ինչ բան չասաց։ Ինչ իմ գործը բավարար է, ես համապատասխան ես սահմանադրական դատարանի նախագահի որևէ ընդհանրապես քննարկում այս փուլում չկա։ Ես համապատասխանում եմ սահմանադրական դատարանի դատավորի ներկայացված բանին։ Իսկ նախագահի մասին։ Դրանք չեն տարբեր։ Ես բավականին բարձր եմ գնահատում մեր սահմանադրական դատարանի որոշումները։ Նրանք կանխորոշել են մեր օրենսդրության մի շարք ոլորտների քաղաքական ուղղվածությունը և կրկնում եմ, նա ավանդույթները ես պատրաստվում եմ որպես նաև թե ընտրվեմ սահմանադրական դատարանի անդամ շարունակել։ Սահմանադրական դատարանի դատավորները 1995 թվականի սահմանադրության պաշտպանվում են մինչև 70 տարին լրանալ։ 2005 թվականի սահմանադրական փոփոխությունները նրանք պաշտպանվում են մինչև իրենց 65 տարին լրանալ։ Սահմանական դատարանի մասին օրենքով, եթե որևէ դատավորի պաշտպանվման ժամկետը լրացել է, բայց ինքը իր վարույթում ունի որևէ գործ, նրա լիազորությունների ժամկետը կարող է երկարացվել, բայց ոչ ավել քան 6 ամիս։ Կին Բալայանի 70 պաշտպանվման ժամկետը լրացել է, եթե չեմ սխալվում, հոկտեմբեր ամսին, բայց հաշվի առնելով, որ իր վարույթում ինքը ունեցել է գործ, այդ գործի քննությունը ավարտվել է, եթե չեմ սխալվում, հունվարի 30-ին, որից հետո նա վայր է դրել իր լիազորությունները։ Դրանից հետո հստակ ընթացակարգ է նախատեսված, եթե չեմ ինչ-որ օրերի ընթացքում տեղեկացվում է ազգային ժողովի նախագահին, և ազգային ժողովի նախագահին է վերաբերված այս դեպ